Սեղմեք լակ եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է լրագրողներ հանուն մարդու իրավունքների ՀԿ նախագահ իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Տիկին Ալեքսանյան, ինչպես է գնահատում նախորեին գավառում զինված միջադեպին ոստիկանության արձագանքը։ Մեկ օր հետո միայն ոստիկանությունը հաղորդագրություն տարածեց։ Տեղի ունեցածից հետո կարող ենք արձանագրել, որ ոստիկանությունում լրջագույն փոփոխությունների անհրաժեշտություն կա։ Այո, ոստիկանության համակարգում լրջագույն խնդիրներ կան և չգիտեմ փոփոխությունները կօգնեն թե ոչ, որովհետև պետք է լինեն խոր և արմատական փոփոխություններ, համակարգային փոփոխություններ, ընդհանրապես պետք է ձևավորվի նոր ոստիկանություն։ Եվ այս ոստիկանությունը ցույց տվեց, որ ինքը ոչնչի ընդունակ չէ, բացի բռնի ինչ-որ գործողություններից։ Ընդհանրապես գավառի դեպքը ցույց տվեց, որ մարդիկ անպաշտպան են։ Այսինքն մտածում ես, որ հիվանդանոցում մարդիկ պաշտպանված են, բայց պարզվում է անպաշտպան են։ Ես հետևում էի ամբողջ լրահոսին, հիվանդանոցի մոտ եղել է փոխմարզպետը, եղել են ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ, և եթե մարդիկ այնտեղ են եղել, չի նշանակում 500 հոգով հարձակվել են հիվանդանոցի վրա։ Դա երևում է լրահոսից, երբ ավելի հանդարտվեց, մի քանիսն են ներս մտել։ Մի խոսքով տեղի ունեցածը հայտարարությունն է, և ես նույնիսկ անգործություն չէի բնորոշի, այլ կբնորոշեի անընդունակություն։ Ոստիկանությունը կապ չունի պրոֆեսիոնալիզմի հետ, և որևէ գործողություն, որ պետք է աներ այդ պահին մարդկանց օգնելու համար, փաստորեն հիվանդասենյակի դռան մոտ կանգնած ոստիկանները թույլ են տվել անարգել հիվանդասենյակ մտնել։ Սա արտառոց երևույթ է, և նրանք դուրս են եկել իրենց կամքով։ Դրա մասին պատմել է բժիշկը լրատվամիջոցների հետ զրույցում։ Տեղի ունեցածին պետք է հաջորդեն ոստիկանության համակարգում հրաժարականներ։ Ես կարծում եմ, որ նորանշանակ ոստիկանապետը չի կարող գլխավորել ոստիկանությունը։ Բացի այն, որ ոստիկանությունում շատ փոփոխությունների անհրաժեշտություն կա, իհարկե ոստիկանապետը պետք է հրաժարական տար։ 18 ժամ որևէ պաշտոնական տեղեկատվություն չեն հաղորդում ոստիկանությունից, լրատվամիջոցներն էլ ինչ ասես գրում են, սա ինչ ահաբեկում է։ Գիշերվա 12-ին լսում ես, որ հիվանդանոցում մարդկանց են մորթել։ Սա խայտառակ անընդունելի ու անհասկանալի իրավիճակ է։ Ես չգիտեմ ինչ էր անում ոստիկանությունը, բայց միակ տեղեկատվությունը, որ այսօր տվեցին ոստիկանությունից, այն էր, որ ոստիկանապետը չի եղել հիվանդանոցի մոտ։ Պարզապես սա ոստիկանապետին պաշտպանելու հայտարարություն էր։ Նույնիսկ եթե այնտեղ էլ լիներ, չգիտեմ ինչ կաներ, ինչպես մարզպետն է նշել, իրավիճակը անկառավարելի է եղել, եթե այդքան մեծաթիվ ոստիկաններ են եղել գավառում, ինչու էր իրավիճակն այդքան անկառավարելի, ես դա չեմ հասկանում։ Ինչի հետևանքն է այս քրեական ամենաթողությունը։ Ասեմ, որ սա հին պատմություն է, այդ վենդետաները պարբերաբար կրկնվում են, և ես համոզված եմ, որ եթե մեղավորները օրենքի ողջ խստությամբ պատժվեին, այսօր այս վենդետան չէր շարունակվի։ Այստեղ շրջանառվում են նորատուսցի ալիքի անունը, բարեկամությունը, եթե հիշում եք, ԱԺ պատգամավոր Սասուն Միքայելյանը անձնական երաշխավորագիր էր ներկայացրել նրա խափանման միջոցի փոփոխության կապակցությամբ։ Սա ինչ է նշանակում։ Ես չգիտեմ այսօր արդյոք այդ անպատժելիության մթնոլորտը կվերածվի։ Եթե ժամանակին այդ խնդրին լուծում լիներ, չեմ կարծում վենդետան կարող էր այդքան շարունակվել և տարիներ տևել։ Մարդիկ այդ նույն նորատուսում, գավառում և այլ տեղերում պետք է իմանան, որ օրենք կա այս երկրում և օրենքը գործելու է, և եթե իրենք գիտեն, որ օրենքը չկա, մնում է վենդետան։ Իշխանությունն էլ ասում է, որ ոստիկանությունը պետք է բարեփոխվի, մշակվել է նախագիծ, ներքին գործերի նախարարություն կդառնա ոստիկանությունը։ Տեսնում եք բարեփոխվելու հնարավորություն։ Ես չեմ պատկերացնում սովետական երկրից փոխանցված այս ժառանգությունը փոխվի։ Ես չեմ տեսնում, որ ներկայիս իշխանությունները մեծ ցանկություն ունեն բարեփոխելու, ամեն ինչ արվում է կիսատ-պռատ, անհետևողական։ Մենք վերջին ժամանակներում տեսնում ենք ոստիկանության բաժիններում բռնություն, և սա անընդունելի է, ոչ մեկը չի արձագանքում, երբ կան հրապարակումներ, որ մարդկանց բաժիններում ծեծում են։ Նորատուսում էլ բիրտ ուժ է ոստիկանությունը կիրառել, գիշերով մտել է մարդկանց տները, դետեկտիվների մեջ է ոստիկանապետը, բայց դրա փոխարեն նա պետք է կոնկրետ փոփոխություններ անի։ Հույս չունեմ, որ փոփոխություններ կլինեն և մոտ ապագայում։ Մեր զրուցակիցն է քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Էդմոն Մարուկյանը օրերս հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը շատ հստակ հայտարարել է, որ իրենք լինելու են ՀՀ հաջորդ իշխանությունը։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունը, ի՞նչ մեսիջներ կան այստեղ։ Հաջորդ իշխանությունը լինելու համար քաղաքական ուժը առաջին հերթին պետք է իրենից ներկայացնի որոշակիորեն ավելի թարմ քաղաքական գաղափար, քան ներկայացնում է այսօր իշխանությունը, և ներկայացրել են նախկինները։ Ի վերջո մենք պետք է հաշվի առնենք, որ 2018-ին հասարակությունը մերժեց այն բոլոր քաղաքական դասավորվածությունները, որոնք կային մինչ այդ թե իշխանական դաշտում, թե ընդդիմադիր դաշտում։ Դա նշանակում է, որ Էդմոն Մարուկյանը և ընդհանրապես լուսավոր Հայաստանը, որքան էլ ցանկանա, չեն կարող հավակնել հետագայում Հայաստանում իշխանություն լինելու դերին։ Ինչ վերաբերում է այդ հայտարարությանը, դրան ես նորմալ եմ վերաբերվում, որովհետև քաղաքական ուժը, որն ունի քաղաքական հավակնություններ, պետք է հայտարարի, որ գնում է
իշխանություն դառնալու, սակայն իրական քաղաքական իրավիճակն այնպիսին է, որ դրա հավանականությունը չնչին է։ Մի կողմից Մարուկյանը նման հայտարարություններ է անում, մյուս կողմից իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ Լուսավոր Հայաստանի թիկունքում նախկին իշխանությունների ականջներն են երևում։ Կարծում եք, նման կասկածների համար հիմքեր կան, սա որքանով է ընդդիմությանը հարվածելու կամ խաղաքարտերը բացելու փորձ։ Իհարկե, ես որևէ փաստ չունեմ, որ Էդմոն Մարուկյանը որևէ առնչություն ունի նախկին իշխանությունների հետ, սակայն այստեղ երկու եզրակացություն կարելի է անել։ Նախ, եթե Լուսավոր Հայաստանը կապեր ունի նախկինների հետ, ապա նրա իրականացրած որոշ գործառույթներ, հայտարարություններ բացատրվում են դրանով, երբ որոշ դեպքերում Լուսավոր Հայաստանը գործող իշխանությունների նկատմամբ այնպես է դիրքավորվում, որ շատերին զարմանալի է թվում, քանի որ առողջ ընդդիմությունը չպետք է այդպես դիրքավորվի։ Երկրորդ տարբերակը, որ Լուսավոր Հայաստանը որևէ առնչություն չունի նախկինների հետ, այդ դեպքում այն պարզապես չստացված ընդդիմություն է և փորձում է ընդդիմադիր դաշտում հանդես գալ, քանի որ խորհրդարանական ընդդիմությունն է թղթի վրա։ Սակայն, եթե նա որևէ առնչություն չունի նախկինների հետ, ապա Լուսավոր Հայաստանի իրականացրած գործունեությունը ամենայն հավանականությամբ անհաջող պետք է անվանել, որովհետև այն չի իրականացնում այն գործառույթները, որը պետք է իրականացներ ընդդիմությունը ներկայ իշխանության պայմաններում։ Եթե իշխանությունը չունենար լեգիտիմություն, եթե լիներ այնպիսի իշխանություն, որն ունեինք նախկինում, որը լեգիտիմություն էր գնում տարբեր երկրներից, ապա գուցե խորհրդարանական ընդդիմությունը նման գործելավոճով որոշակի սոցիալական կապիտալ հավաքեր։ Այս դեպքում Լուսավոր Հայաստանի իրականացրած գործունեությունը ընդհակառակը վնասում է նրա վարկանիշին և որոշ հարցումների համաձայն ԼՀԿ-ն անընդհատ կորցնում է ռեյտինգային միավորներ, քանի որ չի իրականացնում այն առողջ ընդդիմության դերակատարումը, ինչը այսօրվա պայմաններում հանրությանն անհրաժեշտ է։ Իշխանությունն անընդհատ հայտարարում է, որ ընդդիմության խնդիր ունենք, չունենք իրական հակակշիռ, ձեր կարծիքով, որը պետք է լինի ընդդիմության խնդիրը։ Այս հարցում իշխանությունը ճիշտ է իրականում, այսօր քաղաքական դաշտում չկա առողջ ընդդիմություն։ Կա իշխանություն, կա խորհրդարանական ընդդիմություն, որը չի կարողանում իր գործառույթներն իրականացնել։ Նրանք փորձում են իրենք իրենց ընդդիմություն անվանել, կան նաև նոր ուժեր, որոնք նույնպես փորձում են իրենց ընդդիմություն անվանել, սակայն նրանք ընդդիմություն չեն, մարգինալացված են, որովհետև նրանցից ոմանք աշխատում են ընդդեմ հայոց պետականության, ոչ թե ընդդեմ գործող իշխանությունների։ Խորհրդարանում տեղի ունեցածը իշխանությունները կազմակերպված ցածրանք են բնորոշում։ Ձեր կարծիքով, ինչ էր տեղի ունեցածը և արդյոք այստեղ կար սցենար, թե ոչ։ Մենք տեսնում ենք, որ ցածրանքի դրսևորումներ կան նաև ԱԺ-ից դուրս։ Հավանական է, որ ազգային ժողովում իրականացվածը ևս ցածրանք էր, հնարավոր է ուղղակի այդպես ստացվեց։ Սակայն ընդհանրապես հեղափոխության արժեքներն այնպիսին են, հեղափոխությունը տեղի ունեցավ այնպիսի արժեքների հիմքի վրա և հանրությունը դուրս եկավ պաշտպանելու այն արժեքները, որոնք պետք է հետագայում այսպիսի միջադեպերը կանխեն, և սադրանքներին տրվող իշխանական պատգամավորները կամ սադրանքների արդյունքում գործողությունները պետք է բացառվեն։ Շատերն ասում են, որ որոշ անհատներ անձինք տրվել են սադրանքի, ինչու պետք է դրանից տուժի վարչապետի անձը կամ իշխանությունը։ Այո, պետք է տուժի, որովհետև վարչապետն ինքը, լինելով այդ ուժի ղեկավարը, ինքն է ընտրել այդ կադրերին, իշխանությունը ներկայանում է որպես թիմ։ Եթե թիմի անդամներից որևէ մեկը սայթաքում է, դրա համար պատասխան է տալիս ամբողջ թիմը։ Այդուհանդերձ, երբ Մարուկյանը խոսում է իրենց հաջորդ իշխանություն լինելու մասին, խորքում ինչ նպատակ է դրել։ Անկեղծ ասած, ես չգիտեմ, թե Էդմոն Մարուկյանն ու իր թիմը ինչ նպատակ են դրել։ Ես ասացի, որ կա երկու հնարավոր տարբերակ. կամ կապ ունեն, կամ կապ չունեն նախկինների հետ։ Եթե կապ ունեն, ապա նրանք փորձում են, ինչպես նախկինների որոշ դերակատարներ և թիմեր, քաոս ու կառավարման ճգնաժամ առաջացնել երկրում։ Իսկ եթե չունեն, փորձում են որպես առողջ ընդդիմություն հանդես գալ, սակայն չեն կարողանում։ Ինչ վերաբերում է նրան, թե իրենք հետագայում իշխանություն կարող են դառնալ, թե չէ, այդ ուժի շանսերը չնչին են, հաշվի առնելով նրանց կողմից իրականացվող գործունեությունը։ Իհարկե, դեռ 3 տարի ունենք մինչև հաջորդ ընտրություններ, և եթե նրանք սրանից հետո փոխեն իրենց գործելավոճը և սկսեն դրսևորել առողջ ընդդիմության գործելավոճ, ամեն ինչ հնարավոր է։ Դրանից և քաղաքական դաշտը կառողջանա և տեղի կունենա քաղաքական դաշտի հավասարակշռում, որովհետև այսօր իշխանության դեմ են դուրս եկել մարգինալ խմբեր, որոնք չունենալով սոցիալական կապիտալ, աշխատելով միմյանց որոշակի ներքին ու արտաքին ուժերի ֆինանսավորմամբ, այդ ուժերի շահերին ծառայելով չեն կարողանում իրական քաղաքական հակակշիռ ստեղծել ներկայ իշխանությանը։ ՀՀ իշխանությունն այսօր այդ հակակշիռի բացակայության պատճառով ունենում է նաև ներքին դեֆորմացման խնդիրներ։ Այդ դեֆորմացման արտահայտություններից մեկն էլ այն է, որ սկսում են տրվել ծադրանքների, սկսում են իրականացնել գործողություններ, որոնք չեն համընկնում հեղափոխության արժեքների հետ։ Հենց իրենք էլ առաջին հերթին մեղավոր են այս իրավիճակի համար, որ դաշտը այս պահին դեռևս մաքրված չէ, թեև իրենք երկար ժամանակ ունեին դա իրականացնելու հնարավորություն։ Իրավիճակն այնպիսին է, որ առողջ ընդդիմության գոյությունն այսօր կարող է հավասարակշռել քաղաքական դաշտը, այդ դեպքում իշխանությունն էլ կգործի ավելի արդյունավետ։
Վարժանքների ժամանակ Իրանի ռազմանավը սխալմամբ հրթիռակոծել է իր մեկ այլ ռազմանավ, խորտակելով այն ու սպանելով տասնյակ մարդկանց։ Վարժանքների ժամանակ սխալներ իհարկե հնարավոր են, բայց կիբերպատերազմների դարում մտքիդ մեկ այլ վարկած է գալիս. կարող էր հրթիռային հարվածը հասցվել Իրանի կիբերտարածության ներխուժման արդյունքում։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Իրանը կիբերպատերազմի մեջ է ԱՄՆ ու Իսրայելի հետ։ 2020 թվականի փետրվարին Իրանը կարողացավ հետ մղել երկրի պատմության ամենամասշտաբային կիբերհարձակումը, հայտարարել էր Իրանի տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի տեղակալ Համիդ Ֆաթահին։ հարձակման նպատակն էր խափանել Իրանում ինտերնետի աշխատանքը, ասել էր նա։ Այս տարվա ապրիլին Իրանը կիբերհարձակումը իրականացրել Իսրայելի ջրամատակարարման ու մաքրման մի քանի օբյեկտների վրա։ Fox News հեռուստաընկերությունը հայտնել էր, որ կիբերհարձակման ժամանակ Իրանն օգտագործել է ամերիկյան սերվերներ։ Հարձակումից անմիջապես հետո կիբերանվտանգության մասնագետները Իսրայելի ջրային ռեսուրսների կառավարման գերատեսչությանը հանձնարարել են փոխել ջրամատակարարման համակարգի գաղտնաբառերը, մասնավորապես վերահսկողության ու քլորացման համակարգերինը։ Ինչ վերաբերվում է համակարգերին, որոնցում գաղտնաբառի փոփոխությունը հնարավոր չէ, խորհուրդ են տվել անջատել համացանցից։ Մայիսի 6-ին հայտարարվել է, որ Իսրայելի պաշտպանության բանակը կասեցրել է կիբերհարձակման փորձը, որն իրականացրել է Համասը, և օդային հարվածով ոչնչացրել Գազայում գտնվող շենքը, որտեղից զինվորականների պնդմամբ իրականացվել է թվային հարձակումը։ Համարվում է, որ սա պատմության առաջին դեպքն է, որ զինվորականներն իրական ժամանակում ֆիզիկական բռնությամբ պատասխանել են կիբերհարձակմանը։ Համընդհանուր թվայնացումը նոր հնարավորություններ է բացել նոր տեսակի հարձակումների համար, որոնք թույլ են տալիս անջատել ամբողջ երկրների հաղորդակցությունները, ինչպես նաև փոխել մահացու զենքի ուղղությունը, խուճապ առաջացնել մարդկանց մեջ և շատ այլ բաներ։ Աշխարհում վերջին տարիներին մի քանի ավիաաղետ է տեղի ունեցել, որոնց պատճառներն այդպես էլ չեն հայտնաբերվել, և փորձագետները դա կիբերհարձակում են որակել, նման կարծիք է հայտնվել այն բանից հետո, երբ Իրանում այս տարվա հունվարին խփվեց ուկրաինական քաղաքացիական ինքնաթիռ։ Իրանը խոստովանեց, որ դա սխալ էր, բայց վերլուծաբանները խոսում էին հնարավոր հաքերային միջամտության մասին։ Իրանական նավի վրա հարձակումը նախազգուշացում է, որ իրանական հրթիռային կառավարման համակարգը խոցելի է, և կիբերհարձակումներին պատասխանելու են իսկական կրակով։